6 հոգի, ինչ 7 հոգի մարդ է։ Էդի քյում է, իմ ուքում է, չէ, իմ արին ջան, ալը մինչև տենանք առավոտում ոսան ինչ անում։ Շատ է պակաս։ Իմ հայացուի։ Եթե 5-ով հաշվես, լինել է 2 միլիոն 850 հազար, 1.5 ինչ կա։ Այդ որ ընտանիք, որին։ Հետ չէ, Վահան ջան, չէին հավատա, կասեն երևի մենք իրեքով որոշել ենք, վերցրել ենք։ Կասեն երևի 15-15-երը կամ 20-ները վերցրել են, 30-ները տալիս են, հետո մեկ ընկնենք մեջ, չէ։ Համար ամեն մարդ իր երամի համար պետք է աշխատի։ Ուրիշի երամ։ Ապրես։ Ինչ ասա։ 1.5, 1.5-ն ինչ է, խայտառակություն։ Մենք էլ տվինք ձեռներները, ճամփու դինք, դետի հեռախոսային խոսակցություն չի։ Հիմա այսօր ամենավատ օրն է հենց բռնելու։ Հասկացա՞ր։ Գիտես ինչ, երկու էլ կկայնեին, կասեին, բան են արել, ծախվեցին հանրապետականները։ Դե տենց է էլի։ Բոշակնանիքը։ Ասե Ռուզան, քրոջդ լեզուն ասա մտցնի, թե չէ ես ձեզ, ասի ես իմ ինչ կանեմ, ասեցի։ Եթե ինչքան մարդկային եք եղել, ասի մի տնից եկել եք, երեք հատ ցուցակ եք բերել։ Խաթր արեցի, ասի ջանդամ ձմեռը իմ ջեբից չի եթալու։ Ասի ոչ մեկը հիմար չի, ասեցի, որ դուք 60 ձայն եք բերել երեքով, ասի։ Այտենց Մովսեսի Անիկի պայմանավորվածությամբ հետ ուղարկեցինք երեկ։ Հա։ Ես ինչ է, թե ինչ է, ողորմություն է, դել ասեն 20 մանեթով ծախվեցին։ Մեկը մեկից վեց հատ տականք են, իրանց գրպանները լցնեն, մարդկանց բան հասնեն, իրանց գրպանները լցնեն։ Հա իրանց հետ համաձայնության չեկավ, հա համաձայնության չեկավ, նրանք էլ ասեցին դե որ անտեր մարդիկ ենք, այն էսքանը տանք հերիք ա էլի։ Հա, դե ինչ գցենք, գցենք։ Բայց 56 կնիկը էս ում լավ ա, ում թուլ է նա, որ կարա մտել թուլի տեղ դնում ասում։ Թուլ ա, էս մենք։ Ես այդ վերջի օրեր որ եկան, ասի սրանի ցանկ կարծոր, ասի ձեռով ցույց եմ տվել։ Ազնիվ չի ասել, թե այսենց եմ արել։ Ասել եմ, եթե հանկարծ սրանից պակաս կլինի, իսկ կոմի վրա չերևաք։ Ինչո՞վ ողորմություն ենք հավաքում։ Հետո կայնեին ասեն հանրապետականի մի մանեթով առանք։ Ոչ մի բան չեն անի։ Եթե իրանք շատ ձեն հավաքեին, պետք է ես մերոնցով հավաքեին։ Դրա համար էլ, Մարին ջան, սրանք որ արդեն իմացել են այնտեղ ինչ ա կատարվել, հենց իրանք, բան ենք, բանեցան ենք։ Դրա համար արդեն բրիլյանտ տվին, էդ էլ ուղղակի երևի մի քիչ Սերժից բան լինելով բերեցին, ասեցին, էսի վեքալ եք, նվեր ենք տալի։ Հիմա էլ նվեր շպրտիկ ձեր մռութներին։ Դե չեմ անում, ով ինչ ա մտածել, նախ դե Չէ, չի մտածել, լավ իմացել են արդեն։ Կրվեց, էս փաստը, մենք ընդդիմություն չունենք, ընդդիմությունը կրվեց։ Եթե ոնեն իրար ուտեն հիմա։ Սիլվա ջան, նայ, մենք ժամը 6-ից զանգում էինք այդ արցախցիներին, որտեղ եկել գրանցվել էին, հեռախոսի համար էին թողել բան։ Ասեցինք հələ տենանք գնացել են, թե չեն գնացել։ Աղջի մի երկուսը կային են վիրավորեցին այդ աղջիկը, ասած անջատ է հեռախոսը։ Ես չեմ պատասխանում ձեր հարցին, դուք ով եք, որ ես պատասխանում։ Ասում եմ, դուք եկել եք, մեր մոտ գրանցվել եք։ Իմացա՞ք։ Ես հիմա ուզում եմ ընդամենը հարցնում, գնացել եք ընտրության, չի ասում եմ ում եք ընտրել, գնացել եք ընտրության։ Ձեր ինչ գործն ա, որ ես պետք ա ձեզ ասեմ։ Դե այն Անասու վախից եկել գրասենյակում դու բանը քո տվյալները տվել։